Հաղթում է առաջատարին։ Եվս մեկ սխալ, 11 մետրանոց է սա։ Ընդամենը երկու ռոպեում ամեն ինչ գլխիվար շուր եկավ Արարատի համար։ Կարծես կարգավորել էին խաղը երկրորդ կեսում։ Ահա, Արտեմ Գևորգյանը նույնպես պայքարեց մինչև վերջ։ Եվս մեկ անգամ։ Այս դիրքից երևում է, որ Ռևյակինը հպվեց Գևորգյանին։ Քիչ բարդ են, բայց այնուամենայնիվ տպավորություն կար, որ հպում այնուամենայնիվ կար։ Մորիկոնեն կարող է այսօր դուբլ գրանցել և 11-րդ գնդակը խփել այս առաջնությունը։ Ոնե և փրկում է Ռևյակինը։ Հիմա Արարատի ֆուտբոլիստները, որոնք համաձայն չէին մրցավարի հետ, կասեմ, որ արդարությունը վերականգնել։ 4 րոպե ավելացել Գևորգ Գևորյան հանդիպման հիմնական ժամանակին։